Այս տարվա փետրվարի 21-ին քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով քրեական գործեր հարուցվել Լոռու մարզային քնչական վարչությունում։ Գողությունը տեղի էր ունեցել Վանաձորում, փետրվարի 8-ից 18-ն ընկած ժամանակահատվածում Kimprom Management ընկերության մի արտադրամասից անհետացել էին էլեկտրական երկու շարժիչ ու մալուխներ, վաճառվել էր ավելի քան 400 000 դրամի վնաս։ Ոստիկանության Վանաձոր քաղաքի տարոնի բաժնի ծառայողներն ու քննիչները առաջին օրերին պարզեցին, որ կատարվածը մեկ հոգու գործ չէր, որ մտել էին ընկերության արևմտյան դարպասից հանելով փեղկերն ագուցող շղթան։ Իրավապահների հետագա գործողություններն ուղղված էին կասկածյալների շրջանակը փոքրացնելուն։ Վերջապես օրեր առաջ ձեռնարկված քնչական գործողությունների և օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվեց, որ վերոհիշյալ գողությունը կատարել են երկուսով՝ Վանաձորի 22-ամյա և Գուգարք գյուղի 26-ամյա երիտասարդներ։ Այս դեպքով գողոնը հայտնաբերելու ուղղությամբ միջոցառումները դեռ շարունակվում էին, իսկ մինչ այդ պարզվել է, որ Գուգարք գյուղի 26-ամյա բնակիչը գողություններ կատարել է նաև անցած տարվա դեկտեմբերին։ Մասնավորապես Վանաձորի Միջուրինի փողոցի մի տան բակից տարել է 3 մարդկոց, իսկ Վանաձոր բժշկական կենտրոնի ծննդատան մասնաշենքից հափշտակել գունավոր մետաղ պարունակող դետալներ։ Միջոցառումները շարունակվում են, դեպքերի հանգամանքներն էլ պարզվում։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։